շնորհակալություն եմ հանդիպում GMR ստուդիային, որ այսօր մեծ բավականություն պատճառեց մեզ, մեծ ուրախություն, հիանալի երգեր, Դադիր Մգոյանի ղեկավարությամբ, մեր Նուրան Մալխասյանի և շատ երգիչների հետ մեկտեղ շատ կազմակերպված ձևով մեր քաղաքը ներկայացրեցինք տասնյակ տարբեր երգերների, շատ ուրախ եմ, խորին շնորհակալություն եմ հայտնում, հետագա հաջողություններ, խորին շնորհակալություն ամեն ինչի համար, շատ զգացված եմ, հուսով եմ այս օրը մեզ բավականություն, մեզ հաջողություն կբերե մեր սպորտաձևին, մեր հայ ժողովրդին, շնորհակալություն. Viva, viva!